Այդ չափազանցած բառը ավելի ես հուսափ է ավելի բառից, սակայն գտնում եմ, որ ոչ թե ճնշում է իրականացումը, փորձ է իրականացում ճնշել, որ ոչ միայն իշխանության իշխանական տեղի, հա, այլ Քոչարյանի երկրորդ նախագահի գործի շրջանակներում այդ հասարակությունը ինչ-որ մի երկու մասի է բաժանվել. Տեսնում եք Մամուրով, ես է ձեզ հետ միասին, Մամուրով տեսնում եք, դատարանի առջև անունում են բողոքի ակցիաներն իրականացնում, և պաշտպանները, և հակառակորդները, և փորձում են վանկարկել ինչ-որ բարեր, բարակապահություններ, դասվածներ, որը որ ես գնահատում եմ, որտեղ փորձ է ճշմարիտ, բայց վստահ եմ, որ չկա որևէ դատավոր, որը կարող է արդարադրություն իրականացնել հաշվի առնելով դատարանի առջև կանգնած բողոքի ակցիա իրականացնող մարդկանց բարակապահությունների։ Շատ դեպքերում դատավորները նույնիսկ չեն լսում, քանի որ դա դրոմփակոտում է գտնվում, պատողանները փակ են լինում, և ինքամենը կարող են երեկոյա, նույն օրը երեկոյա մամուրից տեղեկանան ժողովրդի քանակի մասին, բանկարկումների վերաբերյալ, այսինքն դա որևէ կերպ չի կարող ազդել անդրադատական պրոցեսի վրա։ Այսինքն երկու կողմանի ճշմարիտ փորձ։ Իշխանության կողմից է փորձ անում։ Իշխանության թևից է փորձ անում։ Իշխանության թևը ասելով ի՞նչ նկատում եք։ Իշխանական պետական կառավարման մարմինները։ Ես ինչ ասեցի, կա փորձ ճշելու դատարանների վրա, ամենը փորձ, ոչ թե ճշտում։ Երկու կողմը, Քոչարյանի գործով, երկրորդ նախագահի գործով, կան պաշտպաններ, և որոնք պաշտպանում են երկրորդ նախագահին, և որոնք ընդդիմախոսում են։ Դա ես գնահատում եմ, որ ճշտում փորձ, բայց ընդհանրապես փորձ, դա ճշտում չէ։ Երկրորդ հարցը, ձեր ընտրվելուց հետո արդարադատության նախկին նախարար Արփինե Հովանեսյանը ասաց, ազգայնավտանգության ծառայությունը հաղթեց։ Ինչ առաջություն ունեք դուք ազգայնավտանգության ծառայության հետ, ինչպես կմեկնաբանեք նրա այս գրառումը կամ խոսքը։ Կարելի լրացնել, որպեսզի ազգայնավտանգության ծառայության մասով ես լրացում ունեմ, իրավական համակարգի շատ մասնագետներ ձեզ քննադատել են այն բանի համար, որ մշտապես ազգային անվտանգության ծառայության օպերատիվ հետախուզական միջոցառում իրականացնելու վերաբերյալ միջնորդությունները բավարարել եք, և նաև այս հանգամանքով պայմանավորված ձեզ ընկալել են որպես ԱԱԾ-ին հաջո, իշխանություններին հաջո անձ, ինչպես եք նաև այս քննադատությանը վերաբերվում։ Շատ լավ։ Հարցազրույցներից մեկի ժամանակ այդ հարցին պատասխանել եմ, փորձել դիմանալ ու միջ ավելի լավ պատասխան տալ, որպեսզի այլևս դրա վերաբերյալ ձեզ մոտ հարցեր չլինեն։ Տեսեք, դատական իշխանությունով կա նման ինստիտուտ, կա մասնագիտացում, դատավորներ կա, որոնք ունում են կորպորատիվ վեճեր, դատավորներ կա, որոնք ունում են դերական գործեր աջակցածների վերաբերյալ, և նմանատիպ այնպես է ստացվել, որ ես որպես դատավոր Ռուբեն Վարդասարյան 2010 թվականից քննել եմ օպերատիվ հետախուզական գործունեության մասին օրենքի շրջանակներում դատական վերահսկողության դաշտում ներկայացող միջնորդությունները, այդ թվում ազգային անվտանգության ծառայությունից ներկայացրած։ Եթե մենք քանակը հաշվենք, որ մարմինը ավելի շատ ներկայացրել, վստահաբար ես կարող եմ ասել, որ ոստիկանությունը ավելի շատ միջնորդություն է ներկայացրել դատարաններ այդ օրենքի շրջանակներում, հա օպերատիվ ծառայությունը, որպես օպերատիվ ծառայություն։ Դրա համար իմ համար անհասկանալի է, ինչու ԱԱԾ-ը հաղթեց։ Նույն հաջողությամբ կարելի է ասել, որ ոստիկանությունը հաղթեց, քանի որ ավելի շատ ոստիկանության ինչնորդություն է քննել։ Քննադատողներից մեկը նաև ասեց, որ դատավոր Վարդազարյանը այն մարդն է, որը ամենաշատն է քննել այդ ինչնորդությունները։ Հարգելի ծրագրողներ, դա եղել է իմ գործառույթը։ Ես դա իրականացրել եմ, որովհետև ես նման մասնագիտացում ունեցել, ես ունեցել եմ նաև թույլտվություն օպերատիվ հետախուզական գործունեության մասին օրենքի շրջանակներում ներկայացվող հաշնակությունները, դրանք գաղտնի նշումով են։
Հետևաբար, իսկ պետական եւ ծառայական գաղտնիքի մասին օրենքը սահմանում է, որ այն անձովը, որ իրավունք ունի ծանոթանալ եւ քննել այդ գործերը, պետք է ունենա համապատասխան թույլտվություն։ Ես որպես դատավոր ունեցել եմ այդ թույլտվությունը եւ ես եմ լսել մեծ մասը այդ որոշումների, ես եմ լսել այլ նաեւ այլ դատավորներին լսել։ Երբ որ ելել է Երևանի կենտրոն դատարան եւ այնուհետ Երևանի դատարան։ Ինչու է դա եկել կենտրոնի դատարան եւ ինչու է դատավոր Վարդազարյանը լսել։ Դա էլ է օրենքով սահմանված, որ հետաքննական մարմնի միջնակցությունները քննվում են դատարանում, որի վարչական տարածքում այն գտնվում է։ Եվ ոստիկանությունը եւ ազգային անվտանգության ծառայությունը եւ ԿԳԻ օպերատիվ ստորաբաժանումները դրան գտնվել են կենտրոն տարածքում, հետեւաբար դրանք միջնակցությունները ներկայացվել են կենտրոնի դատարան եւ հետեւաբար միջնակցությունները քննել են այն դատավորները, որոնք ունեցել են դրա իրավասությունը։ Երևան քաղաքի ընդհանուր դատարան